colorin cerede mi es Angelan. Iskete donore sa salikum y es negarum DIY videoner. Pajan orta kervirim alikin y es mirsan kage vorbesi patch tonesim hetaka videonera. Shadere cezanit commentnerum harsnumen y etegarorem negarel amanoria videoner. Դրա համար այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել, թե ոնց եմ պատրաստել այս գեղեցիկ մսուրը։ Նախքան վիդեոին բուն թեմային անցնելը, ուզում եմ ձեզ հիշացնել, որ նախորդ տարիներում ես էլի նկարել եմ ամանորյա վիդեոներ, իսկ եթե դուք էլ սիրում եք ինքնուրույն դիզայներ պատրաստել, կարող եք դիտել իմ նախորդ վիդեոները, որտեղ պատրաստում եմ ամանորյա սիրուն զարդարանքներ։ Իսկ այսօր պատրաստելու ենք այսպիսի մսուր։ Դրա համար մեզ հարգավոր է պլաստիկ ջրեշիշ, քարեր, դարչինի պայտիկներ, այս կտորից, ամանորյա փոքր լույսեր և արձաններ։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, ապա մնացեք ինձ հետ։ Ինչպես տեսնում եք, այստեղ որոշել եմ, թե որտեղ պետք է լինեն դրան և բադուհանին դեղերը և հիմա կտրում եմ։ Այս կտորը պատատում եմ շիշին շուրջը և սիլիկոնի ադրջանակով պակցնում եմ։ Բադուհանին շուրջը պակցնում եմ այս փոքր քարերից։ Նաև այս փոքր քարերից պակցնում եմ այստեղ։ Դարչինի պայտիկները վերևի հատվածում եմ պակցնում։ Մեջը լեցնում եմ կանաչ խոտեր և սկսում եմ շարել արձանները։ Այս փոքր ամանորյա լույսերը դնում եմ մեջը և վարում եմ։ Շնորհակալություն դիտելու համար, չմոռանաք պատճանորդակրվելու իմ ալիքին, մաղթում եմ ձեզ ուրախ տոնական օրեր։